թեյախմությունը կիսախավարում խոնարհումն է գեղեցկության առաջ։ Հենց այսպես է թեյախմության ամբողջ իմաստը բացատրվում թեյախմության արարողության անվանի վարպետ Ռիկյուի հայտնի աշխատությունում։ Հայտնի գրող Տանիձակին գրում է, որ ճապոնացիները սիրում են թե խմելով հանգստանալ, երբ թույլ լուսավորություն է, մաքրություն և այնպիսի լռություն, որ անգամ մոծակի տզոցն է լսվում։ Ի դեպ, Ճապոնիայում այնքան մեծ նշանակություն է տրվում թեյախմությանը, որ գործում են նաև հատուկ դպրոցներ, որտեղ ուսուցանվում են դրան վերաբերող բոլոր նրբությունները։ Չինական թեյախմությունն արդեն իսկական արվեստ է, որին ծանոթանալու հնարավորություն ունեցավ նաև մեր նկարահանող խումբը։ Իր մեջ խորհրդապարունակում չինական թեյախմությունը մարդկանց միջև ավելի ներդաշնակ շփումը, ավելի թեյերի իրանց առողջարար ազդեցությունները և հետաքրքիր միջավայր մտնալարձ ստեղծելու կարևորությունը։ Թեյերը առաջացել են ըստ լեգենդի մոտ 5000 տարի առաջ իմպերատոր Շեննունը, որը նաև բույսերով հետաքրքրվող էր, բուսաբուժ էր և տարբեր բույսերով տարբեր փորձարկումներ էր անում։ Մի անգամ ընդունելով իր վրա մոտ 100 բույս, որից 72-ը թունավոր էին, արդեն մահամերձ վիճակում ծառի տակ պառկած թեյի տերևը ընկնում է իր վրա և նա փորձելով թեյի տերևը նոր ուժ է ստանում և կազդուրվում է և բուժվում է։ Զորերը նշեց նաև, որ թեյն անառարկելիորեն կենդանի օրգանիզմ է, և ինքը դրանում բազմիցս համոզվել է սեփական աշխատանքի ընթացքում։ Պարզվում է, որ ակյալ թեյն ունի նաև էներգիա գլանելու հզոր հատկություն։ Այդ մասին թեյախմության մասնակիցներին ասում է Զորայրը, միաժամանակ խորհուրդ տալով չօգտվել ուրիշի համար նախատեսված բաժակից, որովհետև այն արդեն կլանել է իր, այսպես ասած, տիրոջ, դրական կամ բացասական էներգիան, և կարող է այն փոխանցվել հաջորդին։ Հիմա մենք կխմենք թեյատեսակներից կանաչ թեյը, որի անունն է բիլուչուն, թարգմանաբար նշանակում է գարնան զմրուխտյա պարույր։ Չինաստանում ամենահայտնի կանաչ թեյերի դասին է պատկանում։ Ծանոթանում եմ թեյի հետ, իր հոտի հետ։ Երկրորդ փուլը իրան թեյին խոնավիճակում ենք, իրանց հոտը ըմբոշխնում, արդեն երրորդ փուլը թեյի, մենք արդեն վայելում ենք արդեն հենց թեյը։ Կոնկրետ ինչի մեջ մենք հիմա պատրաստում ենք այս թեյը, կոչվում է գայվայն։ Իր ներքևի ափսեն խորհրդանշում է երկիրը, վերևի տարանը խորհրդանշում է երկինքը, իսկ այս բաժակը մարդն է, որը գտնվում է երկնքի և երկրի արանքում։ Բացի իր համային գրավչությունից, թեյը բավականին նպաստավոր ազդեցություն կարող է թողնել մարդու օրգանիզմի վրա, բայց միայն այն դեպքում, երբ պահպանվում են թեյախմության արարողության բոլոր կանոնները։